Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Բարև ձեզ, Փաստինֆոյի եթերում բացմի թողեք հաղորդաշարն է, որի շրջանակներում շարունակում ենք հետևել թշնամու ներքին անցուդարձին։ Թուրքական բանկերը սկսել են հրաժարվել ռուսների համար գործարքներ իրականացնելուց։ Օրինակ, Emlak Khatilim-ը բարձրացրել է տարածքի վճարումների համար վճարները և սկսել հրաժարվել գործարքներից։ Ռուսական շատ ընկերություններ աշխատում են այս բանկի հետ, որը վերահսկում է տարածքի վճարումների մինչև 80%-ը։ Սակայն բարձր միջնորդավճարները դրա ծառայությունները հասանելի են դարձնում միայն խոշոր բիզնեսին, վնասելով մանր և միջինը։ Bloomberg-ը հրապարակել է G20 երկրների ցանկը, որոնց զանգվածային բողոքի ցույցեր են սպասվում։ Համաձայն վերլուծության, որն իրականացվել է աշխարի խոշոր տնտեսություններ ունեցող երկրների միջև, Թուրքիան դարձել է անկարգությունների ռիսկի առաջատարը։ Ռուսաստանը երկրորդ տեղում է, իսկ ԱՄՆ-ն եզրափակել է առաջին եռյակը։ Bloomberg-ը նշում է, որ վերլուծությունը հիմնված է պետության և մարդկանց միջև կոնֆլիկտների, ինչպես նաև հասարակության տարբեր խմբերի միջև կոնֆլիկտների ուսումնասիրության վրա, որոնք հանգեցրել են ավելի քան 25 մարդու մահվան։ Bloomberg-ի կանխատեսումների ֆոնի ներքո էլ թուրքերը պահանջում են երկրից վտարել, ինչպես իրենք են վանկարկում, ՆԱՏՕ-ի մարդասպաններին։ Անկարայի թուրք հայրենասերների խմբավորման անդամները պահանջել են ՆԱՏՕ փողոցը վերանվանել անկախության փողոց։ ՆԱՏՕ, հեռացիր մեր երկրից, ՆԱՏՕ-ն սերիական մարդասպանների խումբ է։ 1960-ականներից ի վեր սպանված բոլոր մտավորականները, բոլոր ջարդերը, Քահրաման Մարաշի ջարդերը, Սիվասի ջարդերը, այս բոլորը իրականացվել են ՆԱՏՕ-ի կողմից, վանկարկել են ցուցարարները։ Իրավիճակը հանդարտ չէ նաև Ադրբեջանում։ Սալաֆիական կրոնական ուղղությանը պատկանող Աննա Բաթերթը հայտնում է, որ Ադրբեջանի տարածքում գտնվող Հուսարի անտառներում մարտեր են ընթանում Դաիշի ահաբեկիչների հետ։ Ըստ թերթի, կրակոցների հետևանքով զոհվել և վիրավորվել են պետական անվտանգության ուժերի 8 ներկայացուցիչներ։ Թալիշի ձայնը Թելեգրամյան ալիքն էլ բարձրաձայնում է ահաբեկիչների դեմ պայքարի քողի տակ լեզգիների դեմ Բաքվի կողմից իրականացվող ճնշումների մասին։ Մի կողմից Ադրբեջանը պատրաստվում է COP29 միջազգային ֆորումին անցկացնում Ֆորմուլա 1-ը, մյուս կողմից բռնաճնշումներ են կատարվում ազգային փոքրամասնությունների նկատմամբ։ Վերջին երկու շաբաթվա ընթացքում Ալիևի ոստիկանությունը արդեն սպանել ավելի քան 10 լեզգիների, շրջափակվել են լեզգիների գյուղերը և լեզգիների առանց այն էլ ծանր սոցիալական պայմանները էլ ավելի են վատթարացել։ Իրավապաշտպան Amnesty International կազմակերպությունը հակա-ադրբեջանական արշավ է սկսել։ Կազմակերպությունը պահանջում է ազատ արձակել ադրբեջանցի քաղբանտարկյալներին։ Ավելին, այն կոչ արել միջազգային հանրությանն ու սրտացավ մարդկանց մասնակցել նախաձեռնությանը, նամակ ուղարկելով ադրբեջանի նախագահին և պահանջելով քաղբանտարկյալների ազատ արձակումը։ Բաքվի մանկատներից մեկը սարսափների տան է վերածվել, երեխաներից մեկին դաժանցեցի են ենթարկել, մյուսին անդամահատել, երրորդին էլ պատշգամբից ցած նետել։ Այդ երկրի սոցիալական ծառայությունների գործակալության ենթակայության տակ գտնվող թիվ 3 մանկատնից փախած 13-ամյա դեռահասը 8 օր է քնում է փողոցում։ Երեխան, ով ներկայացել է որպես Ռամալ, լրագրողներին պատմել է, որ իրեն ծեծել ու նվաստացրել են մանկատանը։ Նրա խոսքով հաստատությունում երեխաներին ծեծում և վիրավորում են այն վայրերում, որտեղ խեցախցիկներ չկան, միջանցքներում և պետքարաններում։ Ադրբեջանցի լրագրող Աֆխան Սադիգովն էլ Վրաստանում հացադուլ է սկսել իրեն հայրենիք չհանձնելու պահանջով։ Այդ մասին լրատվամիջոցներին հայտնել է նրա կինը, վրացական իրավապահ մարմիններին մեղադրելով ամուսնու գործը հետաքննելուց, հրաժարվելու և նրա իրավունքները ոտնահարելու մեջ։ Աֆղան Սադիգովը ձերբակալվել է Թբիլիսիում օգոստոսի 3-ին։ Նա Ադրբեջանի իշխանությունների կողմից հետախուզվում էր 2024 թվականից հակա-ալիևյան հրապարակումների համար։ Ադրբեջանում չեն կարողանում հասկանալ, ադրբեջանցի կնոջ տեղը խոհանոցում է, թե ոչ։ Ինչպես հայտնում է Հաքինազը, համաշխարհային տնտեսական ֆորումի փորձագետների կողմից պատրաստված 2024 թվականի գենդերային խզման վերաբերյալ գլոբալ զեկույցում Ադրբեջանը 6 քայլ հետ է գնացել և աշխարհի 146 երկրների շարքում զբաղեցրել է 103-րդ տեղը։ Փորձագետների խոսքերով, առաջադեմ թվացող Ադրբեջանում տղամարդկանց և կանանց գույքային հավասար իրավունքների ապահովումն է։ Փաստացի տղամարդկանց սեփականության իրավունքը գերակայում է կանանց իրավունքներին։ Կարևոր խնդիր է համարվում նաև կանանց կրթության հարցը։
Ադրբեջանական հասարակությունը հերթական անգամ զարմացել է։ Իշխանությունների նոր որոշման համաձայն հանրապետությունում հատուկ կարանտինային ռեժիմի ժամկետը երկարացվել է մինչև 2025 թվականի հունվարի 1-ը։ Մարդիկ չեն հասկանում, թե որն է այս սահմանափակումների իրական պատճառը, քանի որ ամբողջ աշխարհում հատուկ կարանտինային ռեժիմը արդեն վաղուց վերացված է։ Վերաձևումներ են տեղի ունենում նաև Ադրբեջանի նավթային ոլորտում։ British Petroleum-ը ադրբեջանական խողովակաշարում իր մասնաբաժինը վաճառում է մասնավոր ներդրողներին։ Ընկերության մամուլի ծառայություններից հայտնում են, որ British Petroleum-ը համաձայնել է Անդրիատիկ գազատարի իր բաժնետոմսը վաճառել ամերիկյան Apollo Global Management մասնավոր ներդրումային հիմնադրամին։ Գործարքի գումարը կազմում է $1 միլիարդ։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Մնացեք մեզ հետ։